հանրապետությանը չափումից հետո, հեղափոխությունից հետո որդեգրել էին այնպիսի կոնցեպցիաներ, ինչպիսին է իսլամական հեղափոխության արտահանում ու նրա նպատակներ արտաքին քաղաքականության մասով։ Սակայն, ինչպես տեսնում ենք, Իրանը մինչ այսօր դեռևս նման քաղաքականության տարածաշրջանում չի դիմել և իր քաղաքականությունը ավելի շատ ուղղված է եղել տարածաշրջանում իր անվտանգությունը ապահովելու և այն մարտահրավերները, վտանգները, որոնք ուղղված են եղել Իրանի Իսլամական Հանրապետության անկախությանը, նրա նպատակներին, տնտեսական, գիտամշակութային, քաղաքական, ռազմապաշտպանական ոլորտում զորության բարձրացման, ապա Իրանը այդ վտանգները փորձել է հնարավորինս չեզոքացնել։ Եվ կարծում եմ այս մասով Իրանի ղեկավարության մոտ իրենց առջև դրված խնդիրները լուծվել են, ինչը չափազանց մտահոգիչ է ԱՄՆ-ի համար։ Իսկ ինչ վերաբերում է ներկայիս, որ մենք պատկերացնում ենք, էլ ավելի օրեցօր սրվող հավելություններին, ապա դա պայմանավորված է նույնպես Իրանի անվտանգության մի շարք գործոններով և ԱՄՆ-ի քաղաքական, տնտեսական և տարածաշրջանում ունեցած ռազմավարական շահերով։ Քանի որ մեզ բոլորիս հայտնի է, Իրանի անվտանգության սահմանները չեն սահմանափակվում պետական սահմաններով, դուրս է դրանից, բազմից Իրանի ղեկավարության կողմից հնչեցվել է համապատասխան հայտարարություն, որ մասնավորապես Սիրիայի հետ կապված Սիրիան մեր կարմիր գիծն է։ Սա խոսում է այն մասին, որ թույլ չեն կարող տալ տարածաշրջանում երրորդ ուժի ներկայություն, որը դեմ է ոչ միայն Իսլամական Հանրապետության վարչակարգի, փաստացի վարչակարգի գոյությանը, այլ նաև դեմ է ընդհանրապես Իրանի նման տեմպերով գիտարտադրական, ռազմապաշտպանական ոլորտում, տնտեսական ոլորտում հաջողություններին ու զարգացումներին։ Այդ իսկ պատճառով մենք պետք է հասկանանք, որ Իրանի դեմ ուղված ոչ բոլոր տնտեսական պատժամիջոցները, քաղաքական և նաև քարոզչական պատերազմը արդարացի։ Բացի այդ, պետք է հաշվի առնենք, որ Իրանը տարածաշրջանում ունենալով այդպիսի հզոր կարողություններ, հենց ինքը Սիրիայի մասով նույնպես Իրանը կարողացավ ապացուցել, որ տարածաշրջանում հավասարակշռության պահպանման, տարածաշրջանում ներքին քաղաքության բազմաշրջանային երկրների միջև ներքին քաղաքության պահպանման ջատագով երկիր է։ Եվ դեռ ինչ եմ համարում այն ոչ միայն մտահոգությունները, այլ նաև մեղադրանքները հնչեցող Իրանի հասցեին, որ տարածաշրջանում որպես ապակայունացնող երկիր է հանդիսանում։ Ինչ վերաբերում է այս Իրան-Ամերիկյան հարաբերությունների վատթարացմանը և դրա ազդեցությունը Հայաստանի վրա, պետք է ասել, որ սա առաջի դեպքը չի, երբ Իրան-Ամերիկյան հարաբերությունները վատթարանում են, դրանք փուլային միշտ էլ 79 թվականից այս կողմ վատացել են, տարբեր միշտ են վատ եղել, այսպես ասած, բայց էլ ավելի վատացել են որոշակի ժամանակի շրջան, այդ փոքր հանդարտվել են եւ այլն, եւ եղել են բազմաթիվ պատժամիջոցներ, եւ բայց այդ ընթացքում հայ-իրանական հարաբերությունները, հայ-ամերիկյան հարաբերությունները կամ ընդհանրապես այդ հարաբերությունների վատացումը եւ այդ ճգնաժամ պատժամիջոցները Հայաստանի վրա չեն ունեցել այն ահռելի ազդեցությունը, չեն, այսպես ասած, սոսկալի ազդեցություն չեն ունեցել, որովհետեւ մենք միշտ կարողացել ենք բացատրել կողմերին երկու երկրների կամ երեք երկրների, երկու երկրների միջև մեր հարաբերությունները եւ այդ երկրների հետ մեր ունեցած շահերը եւ մեր ազգային շահը փորձել ենք եւ կարողացել ենք գերադասել այդ ամենից։ Տեսեք, նախորդ պատժամիջոցների ժամանակ եղան նույնիսկ մեգապրոյեկտներ, ինչպիսիք են հայ-իրանական գազատարի կառուցումը, երբ Իրանը գտնվում էր ամերիկյան պատժամիջոցների տակ, ընդ որում միջազգային պատժամիջոցների տակ, եւ Հայաստանն էլ կատարում էր միջազգային բոլոր պայմանագրերով ստացած իր պարտավորությունները։ Իսկ այս մի պատժամիջոցները եւ այս պատարածումը ամերիկայի հետ միջազգային չի, եւ ամերիկայի չեն միացել նույնիսկ նրա գործընկերները Եվրոպայում,
Ամերիկայի միացել են մի քանի երկրներ, նրա արբանյակները կամ արբանյակ երկրները Մերձավոր Արևելքում, Սաուդյան Արաբիա, Իսրայել եւ այլն, եւ որոշ հակաիրանական ուժեր։ Եվ այստեղ այս բարակային մենք պետք է կարողանանք կրկին Ամերիկայի միացյալ նահանգների ղեկավարությանը բացատրել Իրանի Իսլամական Հանրապետության կարևորությունը եւ Իրանի դերը Հայաստանի համար։ Պետք է կարողանանք շատ հստակ հասկանալ այն կեսական նշանակությունը, որ Իրանն ունի մեր համար եւ մենք էլ Իրանի համար բնականաբար մի միակողմանի չի լինում։ Կարծում եմ հայ քաղաքական վերահավաքը կարողանա այս անգամ էլ բացատրել համապատասխան կերպ, որ ինչքան կարևոր է Իրանը մեզ համար։ Եվ կարծում եմ այդ փորձերը եղել են, երբ Բոլտոնը այցելել էր տարածաշրջան, եթե հիշենք Բոլտոնի հայտարարությունները, Ադրբեջանում նա ինչ ասեց, նա գոհ էր իր այցի արդյունքներից, իսկ Հայաստանում ընդհակառակը փաստեց, նշեց, որ Իրանը հայկական սահմանը բարձ սահման է, այսինքն շատ նշանակում է, որ նա չի հասել այն ամենին, ինչ ուզում էր։ Նրան հստակորեն բացատրել են այդ սահմանի կարևորությունը, ըստ երևույթի ես սա ենթադրում եմ Բոլտոնի խոսքերը վերլուծելով, որովհետև եթե նման հայտարարություն ես անում, որ այդ սահմանը բարձ է, դա նշանակում է, դու չես հասել այն ամենին, ինչ ուզում էիր, հակառակ դեպքում ինչի պետք է նման հայտարարություն արվեր։ Եվ կարծում եմ Հայաստանում չի լինի այնպիսի մի մարդ, որը կարողանա հայ-իրանական սահմանը եւ ընդհանրապես Իրանի կարևորությունը Հայաստանի համար թելագնահատել եւ ինչ-որ կասկածի տակ տնել։ Եվ մենք պետք է շատ հստակորեն մեր օրակարգը մշակենք այս երկրի հետ եւ կարողանանք մեր օրակարգը զարգացնել, իհարկե հաշվի առնելով տարածաշրջանային իրավիճակը, գերտերությունների շահերը եւ այլն, բայց այդ ամեն ինչում պետք է առաջնային լինի մեր ազգային եւ պետական շահը։ Այստեղ ես Հեզանիկ չեմ հայտնաբերում, դա շատ պարզ է եւ յուրականչում է այդպես կմտածի եւ պարտավոր է այդպես մտածել, կարծում եմ այս համատեքստում։ Ձերդ մի հարց